Bargın güzel. La maşa. Es hier kat paar Harvard sit zapok west zarre. Hast zarre la ne bekans. Ormata. Irek viravor, che? Irek viravor, irekin el tegapokin Yerevan. Ես մոտորնա, չէ։ Մոտոր։ Ահա։ Ինչ արագությունա։ Արագատրի ընդ։ Արագության խերը։ Հա կոշիկ կա հելած։ Սրանք կոշիկնա, չէ։ Այսում կոշիկը որ հելածը հաստատ ծանր կլինի։ Ծանր մարդ կա։ Երկուսը ծանր են։ Իսկ ո՞նց է քարշակը։ Հատատվելա ծառին է։ Հես այստեղ էլ նայ։ Բարը քոքան արեն էլ Քարշակի մայա քաշում Papirosov erru.
Հրազդանն է թե Չարենցավանն է։ Չարենցավանն է տարածքը։ Չարենցավանն է, չէ՞։ Գազել է թողում, բայց թե իրանը չի։ Ագել է։ Որը։ Հա, տեսել եմ, ոչ չեմ նա։ Բախումը ստեղ է, այնտեղ տվես թե թռել է, որ նա ինչքան է թռել, որ հա բա էտա հարվածի տեղն, այս իրա խփած տեղն է, այս ան այ ծառն քոքան է արի սարը Քաշի չէ։ Դե հզոր է։ Մի անգամից բարձրում ես դնես վրեն։ Հա։ Հայկ ջան, գոնե մի քիչ քաշեք, ենեմ դառը չխանգարի։ Այդ է։ Այդ է փայ։ Ահա։
Գծեք բայ քետերը։ Դու քետը ու ուղությունը բայեք, այդպես բայ։ Լավ ալի չի։ Իշնեմ եմ, իշնեմ եմ։ Այդ համար ուզում ես վեկալ չընգնի քշելուց։ Այդ պրավեն, հա։ Հա։ Քանից վրա կայնած հոթելը Ha. Այ կայ, նա ապրես, բերեմ ես ազատերը նորիչ սինում։